Հայաստանում եւ պետական եւ մասնավոր հատվածում կստեղծվի հեռավար աշխատանքի հնարավորություն։ Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի հանձնաժողովը հավանություն է տվել նոր նախագծին։ Փոխնախար Ռուբեն Սարգսյանի խոսքով հեռավար աշխատանքը կատարվում է աշխատողի եւ գործատուի փոխադարձ համաձայնությամբ։ Պրոդյուսերը ամբողջովին գործում է եւ բոլոր երաշխիքները, բոլոր մեխանիզմները շարունակում են գործել։ Ստաժ, աշխատավարձ եւ բազմաթիվ այլ արտոնությունների մասով որևէ բացական էֆեկտ չունի։ Փոխնախարարն ընդգծել է, որ այս օրենքի ընդունումը ապահովելու է ներառականությունը հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Այս մեխանիզմը ամենալավագույններից մեկն է ներառականությունը ապահովելու, որևէ խոչընդոտ չլինելու ֆիզիկապես հասանելիություն, գործի տեղ եւ այլ սահմանափակումներ, կարծում ենք դա կբերի ավելի շատ ներգրավվածության այն քաղաքացին, որոնք ունեն հնարավորժական կամ խնդիրներ։ Բացի այդ, հիմնավորման մեջ մենք անդրադարձել ենք իրականում արտադրողականության աճի բարձրացող ունեցող տնտեսության ոլորտի աճին, բարձրավորական ունեցող աշխատողների աշխատուժի թվի աճին, բնական դրա հետևանքով արդեն աճի եկամուտները բիզնեսի մոտ եւ պետական մուտքերը աճեն։ Նախագիծը քննարկման փուլում ունենք հետեւյալ մոտեցումը, որ ընդունելուց հետո նախարարությունը ընթացակարգերն ամշակելու պետական հատվածում հեռավար աշխատանք իրականացնելու գործընթաց ապահովելու համար, հետ նաև զուգահեռաբար քննարկումներին լինելու եւ նաև պիլոտ եւ քննարկում, հա, որի արդյունքում հասկանանք իր արդյունավետությունը։ Զուտ մակերեսային նախնական ասելով կոവിഡ്ի ժամանակահատվածում, որ ամբողջովին հեռավար է իրականացում, միգուցե առաջի երկու շաբաթ արդյունավետությունը նվազել է, որտեղ ոչ մեկին ծանոթ չէ լավ մեխանիզմը եւ ընդհանրապես ոչ մեկ պատրաստ չէր այդ մարտահրավերին, բայց հետագա դա ցույց տվեց արդյունավետությունը եւ ՏԱԲ երկրների փորձ ուսումնասիրումը միացյալ նահանգների փորձը մի քանի ամսվա հեռավար աշխատանքը պետական հատվածում մի քանի միլիարդների խնայողության էր բերել։ Ձեր ասած պարզ հասարակ շենքային պայմանների մասով, հոսան, ջուր եւ այլ կոմունալ ծախսերի վերաբերյալ։ Աշխատանքային պարտականությունները հեռավար կատարելու ժամանակ աշխատողը պետք է ապահովի աշխատանքային պարտականությունների պատշաճ կատարումը, ինչպես նաև գործատուի համար իր հասանելիությունը փոխադարձ համաձայնեցված եղանակով։